հետո տևական մի ժամանակաշրջան, մոտավորապես տարի-տարից մի քիչ ավելի, մենք գրեթե տեղյակ չենք, թե ինչ է կատարվում արցախյան բանակցությունների սեղանի շուրջ. Որոշ տվյալներով այդ բանակցությունները դադարեցված են, այսինքն համարյա տեղի չեն շարժում, որոշ տվյալներով այնուամենայնիվ տեղաշարժեր կան, ուղղություններն են փոխվում կամ չգիտեմ, նախընթաց բանակցություններն են նորից վերանայվում, ամեն տեսակ մեկնաբանություն տալիս անցնում են առաջ, բացի այն, որ ասեն ճշմարտությունը, թե ինչ է կատարվում. Եվ գիտեք, շատ հետաքրքիր է, որ հանկարծ բանակցությունների նախորդային, մեր նախորդակին, մեր վարչապետի տեկինը հանկարծ հայտնվում է և հրավերները անում է. Նշանակում է, այդ լռության ժամանակահատվածում շատ ջրեր են հոսել այնտեղ, հասկանում եք, որոնցից ժողովրդը, հանրությունը, մեր արցախյան հանրությունը բացարձակապես տեղեկություն չունեն։ Ես չգիտեմ, եթե Նիկոլ Փաշինյանի վերջինայից Արցախ իրոք նպատակ էր հետապնդում հանդիպել այդտեղ նախագահի թեկնածուների հետ, արցախյան, ինչու այդ հանդիպումը կատարվում բավական այսպես վիճելի բաներով, ձևաչափերով և ինչու է այնտեղ չեն մասնակցում բոլոր նախագահները, եթե թեկնածուները երբինքը հայտարարում է, որ որևէ հովանավորյալ չունի կամ ինչ-որ գիտ չի պաշտպանում կամ այնտեղ ընտրությունները չի ուղղորդում։ Եվ կամ առհասարակ նա այդ հարցով էր այնտեղ, թե մի ուրիշ հարցով, արդեն ամեն ինչ խառնվում է իրեն։ Եվ ես ուրեմն վերջին ակորդները այդ ԱՄԿ հարուստ ձերբակալությունների և այլ գործերի հարուցման, ես լիովին կիսում եմ, գործընկերոջս տեսակետը, որ ես ամեն ինչը մարդկանց ուղղակի զբաղեցնելու համար է, և մենք չի բացառվում, որ արդեն այսօր երեկոյան կամ վաղը, չգիտեմ, կամ ասենք շաբաթվա վերջին, երբ որ պետք է ժողովրդը գնա Կիրակի բան, իմանանք, որ ինչ-որ թուղթ այնուամենայնիվ ստորագրվել է, և այդ թղթով հանկարծ մեզ վրա ինչ-որ պարտականություններ են դրվել, զիջելու պարտականություններ, ինչ-որ բան զիջելու պարտականություն։ Պիտին Գրանյան, դուք նշեցիք, որ խնդիրներից մեկն է, հա, Ռայք Հարությունյանը և ձեր հիմնական մտահոգությունը Արցախն է, հիմա հերթը հասել է Արցախին, չի ուշանում կարմիր քարտը Հոյիդայի։ Իհարկե, եւ ոչ միայն Հոյիդայի, հայ ժողովրդի կողմից Նիկոլ Փաշինյանի կառավարության ներկայացվող կարմիր քարտը արդեն պատրաստ է, բարձրահասունանում է, ինչու, որովհետև նայեք, մի կողմից, եթե նույն հարթության վրա դնում ենք, մի կողմից իշխանության ադրբեջանական իշխանության այդ հայտարարությունը, իրենց պահանջները, կապիտուլացիոն, հա, եւ մյուս կողմից վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ բանակցությունները արդյունք կբերեն այն եւ միայն այն դեպքում, եթե երեք ժողովուրդները գան համախմբվեն ընդհանուր որոշման շուրջ, այդ դեպքում ստացվում է մենք արդյոք արդեն երրորդ կողմը, հա, երեք ժողովուրդներից երրորդ կողմը հայտարարել է, թե ինքը ինչից հետո միայն կարող է գնալ բանակցությունները, այսինքն ինչ, մենք պատրաստ ենք նման ստարտից մեկնարկից սկսելու բանակցությունները, այո, ինձ մտահոգում է, որ մեր արտաքին գործերի նախարարությունը, մեր կառավարությունը չարձագանքեց, և դեռ ավելին, ինչ որ արձագանքներ հնչեցին վարչապետի կնոջ շուրթերից, ես ուղղակի մտահոգված եմ և համոզված եմ, առավել ևս համոզված եմ, որ դա իրենց կարճ խելքով է թվում, որ իրենք կարող են գաղտնի ինչ-որ բանակցությունների արդյունքում փաստաթուղթ ունենալ, բերել դնել սեղանին և մեր ժողովրդին փաստի առաջ կանգնեցնել, ինչքան էլ ուզում է սև ու սպիտակի բաժանեն, ինչքան էլ ուզում է հեղափոխական հակահեղափոխականի բաժանեն, միևնույն է, հայ ժողովուրդը միակամ է Արցախի հարցում և որևէ բանակցություն չի կարող ընկալելին ներ մեր ժողովրդի կողմից, եթե նա մեր ինքնությանը դեմ է, մեր պետականությանը դեմ է, մինչև հիմա մեր ձեռքբերումները հանկարծ պետք է որոշվեն հետ վերադարձնել։ Գիտեք, և թող Նիկոլ Փաշինյանին և իր մանկամից թիմին չթվա, որ իրենք կարող են անել այն ամենը, ինչ ուզում են Արցախի հարցում, հենվելով միայն նրա վրա, որ 70% ձայն են ստացել, միևնույն է, իրենք կնստեն այն իրենց առաջարկած գնացքը և կգնան։